Արևմտյան Նեղոսի տենտ, Սուրբ Երուսային ծագման հիվանդություն, որը փոխանցվում է մոծակների միջոցով։ Վարակումը ամենից հաճախ տեղի ունենում թռչունների շրջանում, սակայն մարդիկ եւ որոշ կատնասուն կենդանիներ նույնպես կարող են վարակվել։ Մարդկանց մոտ վարակի ախտահարման դեպքերի 80%-ն անցնում է անախտանիշ։ Ուրեմն, ինչպես տարբերակել Սուրբ Երուսային վարակը այլ մրսածություններից, որքան է տևում հիվանդության գաղտնի փուլը, ովքեր են ռիսկի խմբում, որ օրգան համակարգն է հիվանդության սուր փուլում ախտահարվում, ինչ անդառնալի հետևանքներով է հղի վիրուսը ժամանակին բժշկի չդիմելու պարագայում և առհասարակ, ինչպես պաշտպանվել Հայաստանի Հանրապետությունում շրջագայող վիրուսներից, հատկապես, որ ուսումնական տարվան ընթարաշ նպաստավոր պայմաններ են ստեղծում տարատեսակ վիրուսների տարածման համար։ Բժշկի մոտ զրուցել ենք հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի բժիշկ համաճարակաբան Լուսինե Արուստամյանի հետ։ Հիվանդության անվանումն է արևմտյան նեղոսի տենտ, որովհետև ինքը առաջին անգամ դա ախտորոշվել էր, հայտնաբերվել էր 37 թվականին Ուգանդայում արևմտյան նեղոսին, ուրեմն այդ հատվածում, և քանի որ հիվանդության ժամանակ դիտվում է բարձր ջերմություն և ջերմության բարձրացում դողսարսուրով, այդ պատճառով կոչվում է տենտ, արևմտյան նեղոսի տենտ։ Դրանից հետո նա իհարկե տարածվել է այլ ամբողջ աշխարհով, մեկ հանդիպում է և Միացյալ Նահանգներում, և Ռուսաստանում, Հունաստանում, Իսրայելում ունեցել են բռնկում և այլն շատ երկրներում, նո այս տարի հայտնաբերվեց նաև Հայաստանում, ինչպես սկսվեց, սկզբում հայտնաբերեցին մոծակների շրջանում, որովհետև դրանք փոխանցողներն են այդ հիվանդության, վարակվում են թռչուններից և պատահական կարող է վարակվել նաև մարդը։ Մարդը մարդու համար վարակիչ չէ, և քանի որ հիվանդության փոխանցողը մոծակն է, բնականաբար կանխարգելումը պետք է լինի ուղված մոծակների վերացմանը, սպեցիֆիկ կանխարգելում, որևէ հակավիրուսային հատուկ բուժում կամ պատվաստում ինքը չունի։ Դրա համար հիմնական պայքարը պետք է ուղված լինի մոծակների դեմ, դե ցանցապատել պատուհանները, եթե երկար ժամանակ են գտնվում բացօթյա տարածքում, իհարկե աշխատել կրելի երկար դեպքերով շորեր, երկար տաբատներ, ինչքան դա հնարավոր է, և օգտագործել իհարկե տարբեր քսուկներ, հիմական այդ միջոցները բավականին, և տանել պայքար մոծակների դեմ, իհարկե վերացնել, կարող են լինել ջրակուտակումներ սեփական տների բակերում, որոնց ուշադրություն չենք դարձրել, բայց հիմա պիտի հասկանանք, որ իրենք կարող են հիվանդության փոխանցողի բազմացման պատճառ հանդիսանալ, դրա համար պայքարել դրադեմ։ Այսինքն ըստ էության բոլորս ենք ռիսկի խմբում, չկա տարիքային, այսպես ասած։ Ոչ, վարակվել կարող են իհարկե բոլոր տարիքներում, և ռիսկի խումբ են հանդիսանում իհարկե տարեցները, 50-ից բարձր տարիքային խմբերը և առաջին հերթին, իհարկե ինչպես որ շատ այլ հիվանդությունների դեպքում, դա քրոնիկ հիվանդություններ ունեցող անձինք են։ Այս հիվանդությունը կարող է ընթանալ անախտանիշ նույնիսկ շատ չարտահայտված ախտանիշներով, և մարդիկ ուշադրություն չեն դարձնում և մեծ մասը բուժվում է դրանից, բայց որոշ դեպքերում կարող է նաև բարդանալ, երբ որ կա իմունիտետ ընկճում ինչ-ինչ հիվանդությունների պատճառով, դրա համար ռիսկի խմբում գտնվող անձինք իհարկե պիտի մշտապես կապ պահպանեն իրենց բուժող բժշկի հետ, և ցանկացած հիվանդության առաջին իսկ ախտանիշների դեպքում տեղեկացնեն բժշկին, բժշկի դիմելիս լինեն ազնիվ, երբ որ ճիշտ պատասխանեն բոլոր հարցերին, որովհետև տվյալ հիվանդության համար ունի նաև նշանակություն համաճարակաբանական անամնեզը, այսինքն քաղաքից բացակայելեն, երկրից բացակայելեն, որտեղ են գտնվել և այլն, կարող ենք թվացյալ, հիմա արդեն թվացյալ, հա, այդպիսի հանգամանք ինչպիսին է մոծակի խայթոցը, ուշադրություն չենք դարձնում, բայց արդեն պիտի փորձենք վերհիշել և բոլոր հանգամանքները ներկայացնել, այսինքն այս հիվանդության
ցանկացած հիվանդության ախտանիշները զարգանալուց առաջ ինչ որ ժամանակահատվածում ինչով ենք զբաղվել, ինչ ենք արել եւ բացի հիմնական ախտանիշներից էլ ինչ հանգամանք որոշ հանգամանքներ, որպեսզի բժիշկները կարողանան ճիշտ կողնորոշվել եւ համապատասխան լաբորատոր հետազոտություններն իրականացնել, որպեսզի կարողանան ախտորոշել եւ նշանակել բուժումը։ Ի դեպ ասեմ, դա շատ ողջունելի է, որ հայտնաբերեցինք, որովհետեւ եթե չիրականացնեին այդ լաբորատոր հետազոտությունները, մոծակների շրջանում չգտնեին, կարող է եւ չմտածեինք, որ այս հիվանդությունը շրջակայում է նաեւ Հայաստանում, այո, եւ ի պատիվ մեր ծառայությանը կարող եմ ասել, որ շատ օպերատիվ կազմակերպվեց այդ կապը լաբորատոր բժիշկ, բուժող բժիշկ, համաճարակաբան, համագործակցությունը շատ հաջող ստացվեց, որովհետև հիվանդության դեպքերի թվի աճը դա ոչ միայն այն է, որ չեն կարող կանխարգել տարածվում է, այլ նաև այն է, որ ժամանակին կարողանում ենք հայտնաբերել, դա եւս որակի ցուցանիշ է։ Բժշկուհի այսօրերին շատ հաճախ հնչող հարցերից մեկը. ինչպես տարբերել նեղոսյան տենդի, այսպես ասած, տաքությունը, ջերմությունը սովորական մրսածությունից։ Այս հիվանդությունը ունի, տեսեք, ինքը կարող է բարձր ջերմություն ունենալ 38-40 ու բարձրանում է դողսարսուռով, ինչպես որ շատ այլ հիվանդություններ, այնպես որ եկեք թողնենք ախտորոշում դրանով չզբաղվենք մենք ինքներս եւ պարզապես ժամանակին դիմենք մեր բուժող բժշկին եւ ճիշտ ներկայացնենք մեր գանգատները, իսկ իրեն գիտեն ինչ պետք է անել, որ դեպքում ինչ հետազոտություններ կազմակերպել, որպեսզի կարողանալ ճիշտ ախտորոշել։ Բժշկուհի, եւ ավարտելով նեղոսյան տենդի հետ կապված մեր հարցերը, նշվում է, որ տենդը միանգամից ախտահարում է ուղեղը, ինչքանով է այդ, այսպես ասած, տարածված տեղեկատվությունը համապատասխանում իրականությանը։ Ծանր դեպքերում կարող է ախտահարել նաև գլխուղեղը, ողնուղեղը, ասինքն դա իր ծանը հիվանդության ծանր դեպքերն են դա, բայց մեծ մասամբ դեպքերում նա կարող է ընդանալ շատ թեթև եւ մարդիկ հաջողաբար բուժվում են, իսկ ախտահարվել կարող են իհարկե ռիսկի խմբում գտնվող անձինք։ Դրա համար հորդորս, որպեսզի ժամանակին դիմել բժշկի, իսկ բժշկները կկարողանան բուժել, փաստորեն մենք ունենք այդ պատկերը, որովհետև այն 75 անձինք, որոնք որ գտնվում են բժշկների հսկողության տակ, ամսի 23-ի դրությամբ, նրանք ապահով ձեռքերում են եւ հաջողաբար ստանում են իրենց բուժումը։ Բժշկուհի մոտենում է ուսումնական տարին, ինչը նշանակում է, որ վիրուսների համար, տարատեսակ վիրուսների համար, այսպես ասած, նպաստավոր պայմաններ են ստեղծվում, տարբեր շփումներ, երեխաներ, ուսուցիչներ եւ թերևս ամենախոցելի, այսպես ասած, շրջանն է։ Կխնդրեի, որպես մասնագետ, մեր ծնողներին, աշակերտներին, հասարակությանը ինչպես կարողանալ պահպանել առողջությունը եւ հնարավորինս շրջանցել տարատեսակ վիրուսները։ Այո, ճիշտ եք, վիրուսների տարածման հարցում նշանակություն ունի մեծ քանակությամբ մարդկանց սահմանափակ տարածքում գտնվելը, ասինքն նույն դասասենյակում, եւ երբ որ ցուրտ է լինում, ոչ շատ հաճախ են օդափոխություն իրականացնում ցրտից խուսափելով, իսկ փակ տարածության մեջ վիրուսը բնականաբար ավելի հեշտ է փոխանցում մարդուց մարդու, եւ եթե չի պահպանվում իհարկե եւ ձեռքերի հիգիենան եւ հազալու փրշտալու, հա, էթիկան, երբ որ պետք է փակել անպայման, այլ չտարածել վիրուսները շրջապատում, այդ բոլորին պետք է հետևել եւ իհարկե ենթարկվել հետևել բժշկների հորդորին, խորհրդին եւ ստանալ բոլոր պատվաստումները այն հիվանդությունների դեմ, որոնք կարելի է կանխել պատվաստումներով։ Շատ շնորհակալ եմ բժշկուհի, շնորհակալ եմ մասնագիտական զրույցի համար։ Շնորհակալություն հրավերի համար։